Ու կհամրենա բարերս կրկին քո սիրո դարդից, ու կհասկանամ, որ խոսել պետք չէր, և ինձ չէիր լսում, ու կհամրենա անգամ խեղճ լեզուս իմ զուսպ բերանում, որ դու հասկանաս, թե ես լրությամբ ոնց եմ ապտակում, ու այդ ապտակից նոր սեր կծնվի քո չեղած սրտում, դու կհասկանաս խոսքերս չասված իմ զուս բերանի, այդ ժամ կհասկանաս, թե ինչ է եղել հոգուս խորանում, ավախ, ես այդ ժամ էլ չեմ լինելու, ու չես ստելու, թող սերդ վարման կրակով այրվի ուրիշի սրտում, քո սիրո էկում ծառեր թող ծաղկեն, անգամ շատ փոքրիկ, անգամ թող երգեն սեր սոխակները քո սիրո այգում, միայն թե հիշիր, գոնե ինձ մի պա քո կեղծի երազում, և կկան պայծառ օրերը կրկին, կերկի հավքը իմ սիրո այգում, վարագույրներս էլ փակ չեն լինի, կսպասեն սիրով այգիս մտնողին, ես էլ չեմ պարկի, կհեռնեմ ոտքի, չեմ մնամթում, դու մի շտապի, և կրկին անգամ դուրս կծաղկի, բալ ու մասրենի այգում կպտթի, վաշտերի բույրով հոգիս կծաղկի, կողքիս կանգնածը իմ օրհնությունով կյանք պիտի ապրի, իսկ ուրացողը աչքերը աղով պիտի խորտակվի, ու կհամրանա բարեր արդեն նրա բերանում, ու կհասկանա, որ ստել պետք չէր իմ սուրբ խորանում, ու կհամրանա քո իսկ չարության պտուղը ձեռքին, ու կհասկանաս, որ բումերանգը քամին էր դեմքիդ, և այդ ապտակից ինքդ կծնկես սուրբ եկեղեցում, և կհասկանաս խոսքերս չասված ինչ գին էին ուզում, և այդ ժամանակ ծնկած կմնաս, ծնկած կմնաս հոգուս մատուռում, ավախ, չեմ լինի, ու դու կմնաս ծնկած աններում, թող կյանքդ լինի երկար, շատ երկար, ճանապարհի պես, երբեք ինձ նման մարդու չհանդիպես,
ճանկդ գժվես։ Կուզեմ ճամփեքդ քո նման մեկը հարթի ու անցնի։ Գուցե այ վերջում ինքդ հասկանաս ճամփան քո վերջի։ Թող կյանքդ լինի քո ուզածի պես։ Ու երբեք կյանքում ճիշտդ չգտնես։ Քո ճիշտը լինի սուտը քո ընդրած։ Ու քո ճամփեքը միշտ մնան քաղցած։